Այսօրերին Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումներ, գիտաժողովներ են կազմակերպվում մեր եկեղեցու բոլոր թեմերում։ Կանադայի Հայոց թեմի պաշտոնական կայքը տեղեկացնում է, որերս հայկական միջդավանաբանական հարցերի հանձնաժողովը Մոնրեալի առաջնորդանիշ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում կազմակերպել է համագումար քննարկելու Եղեռնի զոհերի հիշատակին նվիրված Էկումենիկ աղոթքի մանրամասները։ Քննարկմանը ներկա էին Կանադայում հայ առաքելական, կաթոլիկ և ավետարանական եկեղեցիների հոգևորականներ։ Էկումենիկ աղոթքին ի թիվս այլ բարձրաստիճան հոգևորականների կմասնակցի և իր պատգամը կփոխանցի Մոնրեալի հռոմեական կաթոլիկ եկեղեցու առաջնորդ Քրիստիան Լեպինը։ Աղոթքը տեղի է ունենալու ապրիլի 20-ին Մոնրեալի Սուրբ Հովսեփ տաճարում։ Հունահայոց թեմը երիտասարդ հավատացյալների համար ճանաչողական դասեր է կազմակերպել Արևմտյան Հայաստանի վիլայետների պատմությունը Հայոց ցեղասպանության տարիներին թեմայով։ Յուրաքանչյուր ամսվա 24-ին խորհրդանշական 19-15-ին թեմի հավատացյալները կլսեն մեկ վիլայետի և այնտեղ ծավալված դեպքերի պատմությունը։ Առաջին դասի ժամանակ ներկայացվել է Հայաստանի միջնադարյան մայրաքաղաք Անիի պատմությունը, դասը վարել է Դերենի Կաբեղա Սահակյանը։ Ես կմիանամ 1,500,000 հայերի ձայնին, ես կմիանամ 10,000,000 հայերին ամբողջ աշխարում, ես կհիշեմ և կպահանջեմ։ Այս տողերն են գրված ճանաչողական բացիկների վրա, որ պատրաստել են Ֆրանսահայոց թեմի երիտասարդները, «Ծաղիկ իմ սրտեն», այսպես է կոչվում նրանց նախաձեռնությունը։ Թեմի երիտասարդները անմորուկներ են պատրաստել և բացիկների հետ բաժանել հավատացյալներին։ Միջոցառման նախաձեռնողներից է Հուսիկ Քահանա Սարգսյանը։ Վիրահայոց թեմի Հայարտուն կենտրոնում բացվել է ցուցահանդես «Ցեղասպանությունը վերապրածների ժառանգները Վրաստանում» խորագրով։ Լուսանկարիչ լրագրող Սերգեյ Ֆիդանյանը լուսանկարել և ամբողջացրել է դարասկզբին Եղեռնից հետո Վրաստանում ապաստանած հայ ընտանիքների ժառանգների դիմանկարները։ Գալուստ Գյուլբենկյան սրահի պատերին փակցված լուսանկարները ներկայացնում են Հայոց ցեղասպանությունը վերապրածների 4 սերնդի 34 ժառանգների։ Այս մարդկանց միավորել է միևնույն ճակատագիրը։ Նրանք գաղթել են Արևմտյան Հայաստանի տարբեր ծայրերից, նրանց նախնիները մեծապես նպաստել են Վրաստանի տնտեսական, գիտական և մշակութային մտքի զարգացմանը, ազգանպաստ գործերով լավ հետք թողել վիրահայոց պատմության էջերում։ Ցուցադրության կից ներկայացված է այդ ընտանիքների պատմությունը հայերեն, վրացերեն և ռուսերեն լեզուներով։ Միայն մահասարսուռ ու հուզումնալից պատմությունները հատուցում պահանջող բարձրագորջ խոսքերը բավարար չեն աշխարհի հայացքը ճշմարտությանն ուղղելու համար, համոզված են ցուցահանդեսի կազմակերպիչները։ Ցեղասպանությունը վերապրածների, վերընձյուղված ընտանիքները և նրանց բարի գործերը շատ ավելին են ասում աշխարհին։ Լիանա Չիչակյան, եկեղեցական կյանք։